Շնորհակալություն, ես երեք հատ հարց ունեմ, եթե կարելի է երեքին անդրադառնամ։ Ուրեմն նախ տեսեք, դուք ասում եք, որ բյուջեի վրա չի ավելանում, ես որքանով որ ես հաշվեցի 156 միլիոնի չափով բյուջեում աշխատավարձերի ֆոնդը ավելանում է։ Դուք ասում եք, որ պարգևավիճարի ֆոնդից է գտնվել գումար հատկացնում, բայց եկեք իրար ճիշտ հասկանանք։ Եթե հիմա դուք պարգևավիճարի ֆոնդը նախատեսում եք այսքան և համարում եք, որ դա բյուջեի վրա չի ավելանում, վաղը կարող է պարգևավիճարի ֆոնդը ավելացնեք, այդ դեպքում ոնց եղա, որ չի ավելա բյուջեի վրա ավելյալ ծախս չի լինում ես աշխատավարձերի ֆոնդի ավելացումը, հա՞։ Այսինքն մեկը մեկի հետ չպետք է խառնել։ Այսօր ենթադրենք, դուք ընդեղից ուղում եք գումարը, համարում եք, որ ընդեղ կրճատում եք, ընդեղում եք, չի ավելանում, վաղը կարող է պարգևավիճարի ֆոնդը թողեք նույնը, ոնց որ օրինակի համար այսօր է, մեկը մեկի հետ մի խառնեք, լավ էլ բյուջեի վրա փող ավելանում, որ ծախս ավելանում։ Եվ երկրորդ հարցը, ճիշտն ասած, սա մամուլից եմ տեղեկացել, պարզապես ուզում եմ, որ ճշտում կատարվի։ Տեսեք, ես չեմ ճշտել, բայց մամուլից եմ տեղեկացել, որ կա դատական ուրեմն ակտի իրանքի մտած որոշում, որով որ դատական վեճերով կասեցված քաղաքաշինության և կոմունալ բաժինների միավորման ավագանու որոշումը, այսինքն ինչ-որ դատական ակտով այդ որոշումը չեղյալ է հայտարարվել, ես ուզում եմ այդ հարցը մի հատ բարձրաբանեք, որովհետև նոր հաստիքացուցակում դա միավորված է։ Եվ երրորդ հարցը, եթե կարելի է, տեսեք, պարոն Համբարյանը մեզ ներկայացրեց, որ կատարվելու է քաղաքապետարանի աշխատանքների աշխատակազմի օպտիմալացում։ Ես օպտիմալացում հասկանում եմ լայն իմաստով, ինչպես լիազորությունների, պարտականությունների վերաբաշխում, քաղաքապետարանի վարչական շրջանների մեջ, և ամենևին օպտիմալացում ես չեմ հասկանում որպես կադրերի կրճատում, հա, աստիկների կրճատում, բայց հատվածային ինչ-որ որոշումներ են բերվում հաստիկների աստիճանների հետ կապված, բայց ընդհանուր այդ օպտիմալացման գաղափարը մենք չենք տեսնում։ Ճիշտ չէ լինի, որ այդ օպտիմալացումը վերջնական տեսք ստանար, հա, ներկայացվեր ավագանու որոշման հաստիկների, և նոր այդ որոշման հետ մեկտեղ այս ուրեմն աշխատավարձերի բարձրացման հարցը լուծվեր զուգահեռ։ Շնորհակալություն։ Երեք հարց չէ, ես երեք հետ նշեցի։ Նախ անդառնամ տիկին Խաչատրյանին, հասցրեց ասեմ, իրականում քաղաքական թիմի անդամ եմ, 2019 թվականից քաղաքացական պայմանագիր կուսակցության անդամ եմ, դա ասեմ ի շարունակություն ձեզ, որտեղ ես ոնց հասկացա այդ հարցի պատասխանն էի ուզում լսել։ Հիմա անդառնամ պարոն Գյոզալյանի հարցերին։ Ուրեմն, պարոն Գյոզալյան, որ ասում եք, պարգևավիճարների ֆոնդը կարող է ավելանա, այդ կարող է ավելացնողը նաև դուք եք, և հետևաբար, եթե այ պարտադիր պետք է մասնակցեք 2022 թվականի ուրեմն բյուջեի հաստատմանը, բայց խնդրում եմ այդ մասնակցությունը տարբերվի օրինակ այս գործընթացին ձեր մասնակցությունից, որը կարելի է զրոական համարել, որովհետև եթե օպտիմիզացիա հետ կապված ինչ-որ առաջարկներ ունեք, կարծում եմ կարելի էր մինչև նիստը դահանջեցնել։ Համենայն դեպս կա նման խնդիր, կա նման նպատակ, բայց ինքը բավականի բարձր պրոցես է։ Ես ձեզ ասեմ, ընդհանրապես պատմեմ ես նախագծի ուրեմն բուն էությունը, նաև չեմ կարող չնշել իմ հարգելի գործընկերոջը, որը ես պահին աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարարը, Դավիթ Խաչատրյան, իրականում այն ինչ որ դուք տեսնում եք, վերջնական թվերը, դրանց տակ կա բավականի լուրջ տրամաբանություն, բավականի մեծ մեթոդոլոգիա, որը պարոն Խաչատրյանի հետ ենք մշակել դեռ մի քանի տարի առաջ, 2 տարի առաջ, և այդ մեթոդոլոգիայի հետ ելնելով ստացվել են ըստ ես գրեյդինգի այն հաստիկները, որոնք որ դուք եք տեսնում, բայց օպտիմիզացիոն փուլը, որը իրականում կարևոր է,
Ես կարծում եմ, որ այստեղ կա կոնսենսուս, պարոն Ներսիսյանը նույնպես մի քանի անգամ քննարկումներ ենք ունեցել, որևէ մեկը դեմ չի այդ գործընթացը սկսելու համար, բայց այդ գործընթացը սկսելու համար հավատացեք երկու շաբաթը բավականին քիչ էր։ Եվ պարոն Գյոզալյան, ես ձեզ ասեմ, որ հետագայում, երբ որ մենք անցնենք այդ փուլ, ես խնդրեմ նաև ձեր առաջարկները հնչեցնել, որտեղ բավականի բարդ աշխատանք է սպասվում։ Ինչ վերաբերվում է հաջորդ, երրորդ արդեն հարցին, դատական որոշմանը, ես կարծում եմ, որ դուք այսօրվա վերջնական տարբերակին չեք ծանոթացել, որովհետև այստեղ խոսքը ոչ թե գնում է դատական որոշում եւ այլն նման խնդիրների մասին, դուք գիտեք, որ ցանկացած նախագիծ տարածքային նախարարության միջոցով է նաեւ անցնում եւ այնտեղ պետք է հաստատի, եւ կան որոշակի ուրեմն բլոկեր, այսպես ասեմ, հա, որոնք որ տարածքային նախարարությունից դեռ վերջնական մեր հաստիքային փոփոխության մեջ չեն հաստատվել եւ ընթացիկ նախագիծը ընդգրկում է միայն այն ուրեմն հաստիկային միավորները, որոնք որ վերջնական հաստատված են։ Ես դրանով կարծում եմ պատասխանեցի ձեր հարցին, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Կարելի է արձագանքեմ, հա՞։ Համեցեք արձագանքիր, հա։ Տեսեք, դուք ասում եք, այս հաջորդ տարվա բյուջեն եւ պարգավ վճարները ֆոնդը հաստատում, մենք ենք հաստատել բյուջեն, հասկացա, բայց խոսքը մենակ մի տարվա մալ կտրվածքով չի գնում, դա կարող է լինել մյուս տարի, մյուս տարի, հա, եւ կոնկրետ այս տարի ամեն դեպքում մենք պետք է արձանագրենք, որ աշխատավարձի ֆոնդը, հա, ավելանում է եւ բյուջեի վրա ինքը իր ազդեցությունը ըստ էության թողում է։ Ինչ վերաբերում է օպտիմալացման գործընթացին, զրական ուրեմն ներգրավվածությանը եւ այլն, տեսեք, դա դուք ճիշտ նշեցիք, բավականին լուրջ գործընթացը, հա, բայց ամեն դեպքում մեզ խոսք էին տվել, պարոն Համբարյանը խոսք տվեց, որ այդ գործընթացը ընթացքի մեջ է եւ շատ տրամաբանական կլներ, որ այս երկու նախագծերը, իմ ասած ընդհանրապես դա էր, որ այդ երկու գործընթացը աշխատավարձային ֆոնդի վերանայումը եւ օպտիմալացման ծրագիրը իրար հետ ուրեմն գար ավագանու նիստի, շնորհակալություն։